Susan, this thing. Leanna Jalen, a year from the limit. Ready? Ես կուզենայի, որ գա ձեր տուն մամայի հետ միաց զրուցեի։ Լավ, հիմա ճաշը տկեր, մենք հետո կզրուցենք, լավ, լավ։ Շատ համեղա, գերիք, ով ա սիրում բորշ։ Ես։ Սիրում ես յուզի, ապրի իմ աղջիկը, դե գեր, դե գերիք, անի ճան, գեր, գեր, ինչ ես տխուր։ Բարև արփինե։ Մարև ձեզ։ Հիմա հացը դու տես վերջացնես, ուզում եմ միասին քայլենք, զրուցենք։ Բայց ինչի համար։ Դե ուզում եմ, որ մենք միասին խոսենք, զրուցենք։ Լավ։ Դե գեր։ Ինչ է եղել, ինչ ես լացում։ Ոչ մի բան։ Լավ, արի միասին գնանք իմ սենյակ։ Հետո կուտես հացը, արի։ Լավ։ Արի գնանք։ Գնում եք, հա, ոնց որ։ Ինչի դու դպրոցում ես մնում։ Դե, ես սպասում եմ։
Ուզում եմ ասեմ, եթե մի քիչ ոտերդ կաղկցես, կարող է հին ծանոթների դենաս։ Ինչ? Հին ծանոթների, չես լսում, ասում եմ, ամե հա, ճիշտ է, կարոտած կլինես, բա։ Ինչի մասին ա խոսքը գնում։ Հին ծանոթներից են, որ հիշես, հենա մի քիչ հիշես, հիշես կարող։ Արի գնանք, հալիս։ Բարև եմ։ Լսի։ Շատ է ցավում։ Չէ։ Հիմա ինձ ես ո՞վ խփել։ Ոչ ոք չի խփել։ Ինչ ես լաս լինում։ Լսի, Արփինե, դու ստում ես, դու չես ընկել, չասես այդպիսի բան, որտև ես քեզ չեմ հավատա։ Ես ոչ ոք չի խփել, ես ընկել եմ։ Սուտ ես ասում, դու ինձ հավատում ես, չէ՞։ Հավատում եմ։ Ես խոստանում եմ, ոչ ոքի չեմ ասի ինչ է եղել, հիմա դու ինձ ճիշտը կասես, ինչ է եղել։ Մամաս է խփել։ Ինչի համար է մայրդ քեզ ծեծել։ Ես չգիտեմ, ինքը ամեն անգամ զայրացած գալիս է ու ինձ ծեծում է։ Ես ճիշտ եմ ասում, ես չգիտեմ։ Իսկ հայրդ։ Ասա տեսնեմ, մայրդ աշխատում է։ Առաջ աշխատում է շուկայում, բայց հիմա չի աշխատում, այստեղ չի թողում կան, բայց ես գալիս եմ։ Ինչի չի թողնում։ Այն ժամանակ, որ խմում էր։ Ինչ։ Մայրդ խմում է։ Լաց մի եղել, լա։ Լաց մի լինի, հանգստացի։ Նելին ասաց, որ դուք կօգնեք ինձ։ Աստված իմ, իսկ ես թողնում եմ նրանց ու գնամ։ Օգնեմ, անպայման կօգնեմ քեզ, լա։ Մենակ մի լացի։ Դժպտա, ապրի մաղջիկ։ Հանի, գտար են անյանին։ Չէ։ Զանգերին էլ չի պատասխանում։ Հեռախոսը անջատված եմ։ Որ կարող է լինել աշխատանքի ժամին։ Չգիտեմ։ Մենք գործնական հանդիպում ունենք։ Հա, բայց կես ժամ կա, կարող է դեռ հասցնի կա։ Լավ, փորձիր էլի զանգել, հա։ Չես լացելով վազում։ Բան չկա, չէ՞ լացելու, ինչի ես դիլացեմ։ Լիզա, լավ էլի, անիմաստ խոսում ա, ինչ ես ուշադրություն դարձնում։ Նոր անիմաստ չի խոսում, ինքը պարզ ասում ա, ինչ որ ուզում ա ասի։ Չափազանցնում ես, Լիզա։ Մարդ չեմ չափազանցնում, միա նա երի որտեղից որտեղ գայս անթում ա մեր դասին, հենց այդ տականքի ընկերն ա դուրս գալիս։ Ես պատկերացում ինչ են խոսացելու։ Լավ էլի, Լիզա, քեզ մի տանջի, հիմա նորից սկսելու ես։ Ինքը տեսնում ա, որ ես վիճակում ես, դրա համար էլ շարունակում ա, ավելի ա ոգևորվում, չես հասկանում այդքանը։ Չի ասի, եթե քեզ շարունակես այսպես պահել, կասի, ասում եմ հանգստացի, ավելի ա ոգևորվում։ Հեշտ ես չէ խոսում, որ դու լինեիր իմ փոխարեն։ Լիզա, նախ ես քո փոխարեն չէի լինի, երկրորդն էլ եթե լինեի, հաստատ այսպես ինչ չէի պահի, ավելի վատ ա լինելու։ Անիմաստ լացում ես,
հազիվ էիր մոռացել այդ ամեն ինչը, ինչի ես նորից կյանքդ բխտորում, ու մի հատ հիմարի պատճառով։ Ես չէի մոռացել ոչ մի բան էլ մար, ոչ մի րոպե էլ չէի մոռացել, հա ձևացնում եմ, թե մոռացել եմ, նոր կյանք երզում սկսել, չեմ կարա մոռանամ ես էդ, հասկանում ես, ինքան ամբողջ կյանքս հետապնդելու է ինձ։ Çözüme sarar he. Անցյալ անգամ առաջ ճանաչելու եկել կանգնել էր շենքի մոտ, որ տեսնի ինձ, իսկ հիմա արդեն ծանոթ ենք, ու եթե այն օրը չենք հանդիպել, ուրեմն պետքա չկար, ինձ թվում էր առավոտից կգա, որ գտնի ինձ, այն օրը առաջին անգամ պատահական տեսա նրան, որտև մեկ ժամ սպասել էր, իսկ հիմա հատուկ դանդաղ էի քայլում բակում, այստեղ էլ արդեն 20 րոպե սպասում եմ, չէ, չկա։ Ինչ ես անում այստեղ։ Գնացել էի սոկ գնեի։ Գնացիր։ Հա։ Քեզ էի փնտրում, մի քանի փաստաթղթեր կային, տվել եմ սեղանիդ, Անանյանը որ գա կտաս նրան, ես գնում եմ հանդիպման։ Գներես, ես… Ոչինչ, բան չկա, ես արդեն սկսում եմ մտածել, որ այս ընկերությունից բոլորը գնում են առանց ինձ ասելու։ Աննա, ինչ ես տեսել։ Չէ, ինքը արդեն վերև չի բարձրանում, հիմնականում էտ ուսանողական դեպարտամենտում ալինում։ Հա, գիտեմ, լավ, ես հիմա շտապում եմ, հետո կխոսենք։ Գալու ես։ Իհարկե գալու եմ, որտեղ եթե ես հետ չգամ, այս ընկերությունում մարդ չի մնա, այս մոտեպիսի տպավորությունը, որ բոլորը փախչում են այս ընկերությունից։ Դե լավ, բարձրացիր վերև։